Ուզում եմ խնդրեմ երիտասարդներին, որ չհրաժարվեն կամերայի առաջ խոսելուց, որովհետև մենք սառում ենք դրսում։ Ուզում եմ ասել կլոր սեղան, բայց մենը քառակուսի սեղան է։ Քառակուսի սեղանի շուրջ քննարկումը ընթացավ դեպի այն, որ պետք է սկսել հաղորդում հենց վարչապետի տեխնացուների հետ, որ մեր սերնդին հասկացնենք, որովհետև ես էլ չգիտեի ում եմ ընտրելու, ես մինչև հիմա չգիտեմ ում եմ ընտրելու։ Բարև ձեզ, գրադարանում այսօր զրուցում ենք Infocom-ի լրագրող Control Z-ի հաղորդավար Ջուլիետա Հովհաննիսյանի հետ։ Բարև ձեզ, Ջուլիետա։ Բարև ձեզ։ Ինչու Control Z։ Դա Z-ը, որ բնորոշում է Gen Z-ին, այսինքն Z սերունդը մեր տարեկակիցներին, ու Control Z, որ Control Z երբ որ անում ենք, մի քայլ հետ ենք գնում, այն իմաստը ուներ, որ ոնց որ հետ ենք գնում ուսումնասիրելու քաղաքական գործիչների անցյալը ու ներկայացնելու մեր սերնդակիցներին։ Հաղորդումը ավելի շատ երիտասարդների համար է եւ ինչքան որ ես եմ դիտում, նպատակն է որ երիտասարդները հետաքրքրվեն քաղաքականությամբ եւ որպես շարունակություն հետաքրքրվեն ընտրությունների եւ մասնակցեն ընտրություններին։ Ինչքանով եք հետևում, ինչքան է ստացվում ձեր աշխատանքը այդ տեսակետից։ Ճիշտ նշեցիք, ի սկզբանե նպատակը այն էր, որպեսզի հետաքրքրություն առաջացնենք մեր սերնդակիցների մոտ դեպի քաղաքականություն, դեպի ընտրություններ, որովհետև ինչպես հետազոտություններն են ցույց տալիս, մեր սերնդակիցների 60%-ը մոտավորապես հետաքրքրված չի քաղաքականությամբ, առհասարակ կամ չգիտի ում ընտրի, կամ մտածում է, որ դե վերջի վայրկյանին ինչ-որ բան կմտածի կանի, ու քանի որ նաև իմ ու Արենի առաջին ընտրություններն էր, մենք էլ պետք է ինչ-որ ձև ոնց որ ուսումնասիրեինք, որ հասկանայինք ում ենք ուզում ընտրենք, որոշեցինք այս հաղորդումը նկարել, զրուցել վարչապետի տեխնացուների հետ, հասկանալ թե ինչ background ունեն իրենք ու ինչ են խոստանում գալու դեպքում, որպեսզի ոնց որ կարողանանք որոշում կայացնել ու նաև օգնենք մեր սերնդակիցներին կայացնել այդ որոշումը։ Ինչքանով են ներգրավված հիմա երիտասարդները, մեր ստատիստիկան ուսումնասիրելու ընթացքում տեսնում ենք, որ եթե YouTube-ում այն ժամանակ մեզ դիտում էին 40-ից մարդիկ, հիմա ավելի շատ շատացել են 18-ից 35 տարեկանները, եւ YouTube-ում այդքան էլ շատ չեն իրականում, որովհետեւ YouTube-ը ավելի sense մեծական հարթակ է, բայց սոցցանցերում երբ որ նայում ենք մեր ռիլերը, մեր TikTok-ները, որոնք նկարում ենք քաղաքական գործիչների հետ, ակտիվ նայում են, լայքում են, share են անում կամ ինչ որ կոմենտներ են գրում ու ցույց է տալիս վիճակագրությունը, որ հետաքրքրվածություն կա։ Այնքան չի, ինչքան որ մենք էինք պատկերացնում, որ sense միանգամից բոլորը կսկսեն նայել, բայց դեռ 2 ամիս է ինչ հաղորդումը գնում է, ես մեծ հույսեր ունեմ, որ ոնց որ քիչ երիտասարդները կսկսեն արդեն այդ երկար վիդեոները նայել, որովհետև ինչպես գիտենք, մեր սերունդը սիրում է կարճ TikTok-ներ, ռիլեր թերթել, ոչ թե այդպես երկար հաղորդումները նայել։ Իսկ ասում եմ ոչ միայն ձեր սերունդը, ընդհանրապես մարդիկ սիրում են այդ ռիլերը թերթել ու այդպես դուք այդպես եք փորձում հասնել մարդկանց իհարկե, բայց որ նայում եմ, նույն կարող է ռիզերվով նայեցնեմ, որ մոտենում եք նկարով երիտասարդներին, շատ հազվադեպ ալնում, որ ճանաչեն թե ում մասին է խոսքը։ Ընդհանրապես այդ փողոցային հարցումները, փողոցում հարցումները լրագրողի այդպես շատ լրագրողների այդքան չսիրած աշխատանքներից մասին դուք ոնց եք դա անում։ Հայրականում մենք էլ տենց շատ չէինք սիրում սկզբում, նամանավանդ որ ձմեռն էինք սկսել ու ցուրտ էր, բայց ոնց որ նախատեսում էինք ամեն անգամ, որ 1.5-ից 2 ժամ պետքա փողոցում անցկացնենք եւ բոլոր պատահածներին հարցնենք, բայց ոնց որ քանի որ սենց սկսում ես անել անընդհատ, սկսում է դուրդ գալ այդ գործը ու արդեն ինչ որ հետաքրքիր բաներ ես սկսում մտածել, ոնց անես, որ այդ vox pop-երը հետաքրքիր կադրեր ունենան կամ չգիտեմ ինչ որ աջ կողմից մոտենաս մարդուն, թե ձախից որ կադրը ավելի լավ լինի ու ինչպես որ նշեցիք, երիտասարդները տենց հիմնականում չեն ճանաչում քաղաքական գործիչներին, երևի մոտավորապես, եթե տեսանյութում 10 հոգի է երևում, 10 հոգուց 2-ն են ճանաչում, բայց այս տեսանյութերը նկարելու հետ կապված մեկ այլ խնդիր կա, հիմնականում մեր սերունդը չի ցանկանում նկարվել, իհարկե ես այդ չեմ հասկացել հələ խի չեն ուզում, բայց հիմնականում հրաժարվում են նկարվելուց կամ պատասխանում են հետո երբ որ տեսնում են որ տեսախցիկ կա խնդրում են որ դա չհրապարակենք ուզում եմ խնդրեմ երիտասարդներին որ չհրաժարվեն կամերայի առաջ խոսելուց որովհետև մենք սառում ենք դրսում Ինչքան եք պատրաստվում հաղորդմանը սովորաբար որովհետև
ձեր հյուրերը քաղաքական կենսագրություն ունեցող մարդիկ են, իրենց քաղաքական ուժերն էլ որոշակի ձեր տարիքի չափ կենսագրություն ունեն շատերինը եւ ոնց որ պետք է լինում երևի շատ ուսումնասիրել ոնց է դա կատարվում։ Նախ ասեմ, որ մեր հաղորդումը գնում է ամեն 3 շաբթի երեկոյան ու մոտավորապես դրանից մեկ շաբաթ առաջ նկարվում են էպիզոդները, այսինքն մենք այդ ընթացքում ունենք մենք մեկ շաբաթ ամեն հարցազրույցին պատրաստվելու համար։ Ու քանի որ ես էլ Արենն էլ տենց քաղաքական ինչ-որ background չունենք, հիշողություն չունենք, թե այդ մարդիկ ովքեր են զրոյից պետք է լինում ուսումնասիրել այդ մարդկանց, հիմնականում իմ դեպքում, որտեղ Արենը ինչ-որ չափով տեղեկացված է լինում, մեզ օգնում են մեր թիմի անդամները, ովքեր որ անում են research այդ մարդկանց հետ կապված, այսինքն ինչ խնդրահարույց կետեր կան, որոնք որ տեղի են ունեցել անցյալում, որոնց հետ կապված այդ մարդիկ ինչ որ կապ ունեն կամ հենց այդ մարդկանց հետ է կոնկրետ կապված այդ խնդիրը, հետո ընդհանուր քննարկում է լինում ամբողջ թիմի մոտ, երեկոյան հավաքվում ենք աշխատանքից հետո կամ չգիտեմ աշխատանքի ընթացքում, կախված նրանից, թե օրինակ Արենին կամ մյուս թիմի անդամներին երբ է հարմար, որովհետև բացի նրանից, որ մենք աշխատում ենք, նաև սովորում եմ ես կամ Արենն է ուրիշ տեղ աշխատում, թիմի մյուս անդամներն են ուրիշ տեղ աշխատում։ Այդպես հավաքվում ենք, քննարկում ենք մեր արած ամբողջ research-ը, առանձնացնում ենք հարցեր, որոնք որ հետագայում գնում են սցենարի մեջ կամ եղել է դեպք, որ ամբողջ երեկոյան ուղղակի ժամը 6-ից մինչև 10-ը ասես նստել ենք սենյակում ու քննարկել ենք ամբողջ Հայաստանի այդ պատմությունը նորագույն շրջանի, որովհետև մարտի 1-ի հետ կապված ես ունեի տեղեկություն, Արենը ուներ տեղեկություն, բայց այդ խորությունը չկար, որտեղ ուսումնասիրություն չէին կարել ու այդպես երկար քննարկել ենք, թե ինչ ա եղել, ոնց ա եղել, որպեսզի կարողանանք պատրաստվենք հարցազրույցին ու եթե խոսնակը ինչ-որ բան ասի, որին որ մենք այդ օրը չկարողանայինք արձագանք տալ, հաջորդ օրը արդեն մենք գիտենք, թե ինչ արձագանք պետք է տանք։ Օրինակ մարտի 1-ը որ ուսումնասիրում էիք, դա փաստերով խոսակցություններ թե էմոցիոնալ։ Երկուսն էլ, որովհետև քանի որ տարբեր մարդիկ են, տարբեր տարիքի մարդիկ են մեր թիմում, սկսած 40-անց մեր հետազոտություններ անող թմակցից վերջացրած մեր մոտավորապես մեր տարիքակից լրագրողից, իրենք ամեն մեկը սուբյեկտիվ կարծիք ունեն, որը ներկայացնում են, հետո ներկայացնում են փաստերը, նայում ենք ֆիլմը, օրինակ մարտի 1-ի հետ կապված, քննարկում ենք այդ ամեն ինչը, ու այդ քննարկումների արդյունքում ցենց puzzle-ը սկսում է հավաքվել, օրինակ, չգիտեմ, ինչ որ հարցեր եթե առաջանում են, դրանք էլ են քննարկում, վերջում արդեն ամբողջական պատկեր է ստացվում, ներառյալ փաստերը, կարծիքները, տեսանյութերը, որոնք որ կան, այդպես։ Տնային հանձնարարություններ չեն լինում, կարդալ ինչ-որ փաստաթուղթ գտնել հին հոդվածներ կարդալ, այսինքն այդպիսի գործեր հասցնում եք անել պատրաստվելու ընթացքում։ Դե ավելի շատ ոչ թե տնային հանձնարարություն է լինում, այլ արդեն ոնց որ աշխատանքի մասն է գալիս, եթե այն ժամանակ փոքր էինք տնային հանձնարարություններ էինք անում, հիմա արդեն մեծացել ենք եւ այդ մեր աշխատանքն է։ Հետազոտությունները արվում են, ոնց որ հաղորդման կեսից մենք որոշեցինք, որ պետքա ամեն հյուրի հաստատվելուց առաջ, հենց հյուրը հաստատվեց, անենք 15 րոպեանոց call, քննարկենք այդ մարդու կերպարը ու մենք արդեն կհասկանանք ոնց շարունակենք մեր research-ը, որովհետև այդ մարդու հետ աներկա։ Չէ, մենք թիմի ներսում որպեսզի ոնց որ իմանանք, թե այդ մարդու խնդրահարույց կետերը որոնք են, որ կենտրոնանանք դրանց վրա, որովհետև չգիտեմ, օրինակ կարող է այդ քաղաքական գործիչը 30 տարի ասպարեզում է ու 30 տարվա background-ը մի քանի օրում չես կարող ուսումնասիրես, բնականաբար պետք է կենտրոնանալ, օրինակ իր խնդրահարույց կետերի վրա, իր թիմի խնդրահարույց կետերի վրա կամ իր ներկայիս քարոզարշավի կամ նախընտրական ծրագրի վրա, այդ ամեն ինչը որ քննարկվում է արդեն ավելի հեշտ է լինում research անելը ու ավելի քիչ ժամանակ է պահանջում, քան թե ամենասկզբում էր, երբ որ բռնում այդ ամեն ինչ ուսումնասիրում էինք։ Նպատակը կամ խնդիրը ո՞րն է, ցույց տալ այդ մարդու խոցելի տեղերը, ցույց տալ իր իրական կերպարը, այդ մարդու միջոցով հետաքրքրել ոնց որ ավելի երիտասարդ սերնդին կամ ջենզին, որ քաղաքականությունն էլ կարող է հետաքրքրել եւ դա կարեւոր է։ Այսինքն որ կետերն են ձեր համար կարեւոր այդ զրույցների ընթացքում։ Շատ կարեւոր է, որ մեր սերնդակիցներին ներկայացվի այդ մարդկանց background-ը, թե ովքեր են իրենք եղել, մինչև այս կետը, մինչև որ հայտարարեցին, որ իրենք վարչապետի տեխնացուանես ընտրությունների ընթացքում,
կարևոր է ներկայացնել, թե ինչ ծրագրով են գալիս, խի են գալիս ու շատ կարևոր է նաև հասկանալ, թե երիտասարդը խի պետք է հենց իրենց ընտրի, որովհետև ինչպես գիտենք Հայաստանում շատ են քաղաքական ուժերը ու նաև վարչապետի թեկնածուները, մեր հաղորդումը թույլ է տալիս ոչ թե դու հերթով նայես այդ մարդկանց կյանք կենսագրություն ինչ որ տարբեր աղբյուրների միջոցով, այլ հավաքական մի հատ վիդեոյի, մի հատ հարցազրույցի միջոցով հասկանաս այդ մարդու ամբողջ կենսագրությունը, իր ուժի մասին հասկանաս, թե ինչ ուղղվածություն ունի եւ այլն, ու ինքդ որոշես դու սատարում ես այդ մարդուն թե ոչ։ Այսինքն ոչ միայն ինչու է ընտրում, այլ ինչու չի ընտրում։ Ահա։ Փորձում եք օգնել։ Ստացվում է ոնց որ դուք ամեն հաղորդման համար կամ ընդհանուր այդ հաղորդումների ընթացքում Հայաստանի նորագույն պատմության քրեշ կուրս եք անցնում։ Հա, այդպես է ստացվում։ Այդ հարցում իրականում շատ են օգնում մեր ավագ գործընկերները ու նաև այնպիսի լրատվամիջոցների հաղորդումներ, որոնք որ պատմում են, օրինակ Ազատության շարքերը, Ամեկ Պլյուսի շարքերը, ու ոնց որ նաև այլ լրատվամիջոցների են արխիվային նյութերը, որոնք որ կան, որոնք որ ոչ թե մենք ենք գտնում, այլ մեր հետ աշխատող թիմակիցները, դե մենք բնականաբար չենք էլ իմանալի այդ ընթացքում ինչեր է գրվել, բայց իրենք որ մարդու անունը տալիս ես, արդեն ասում են, այնտեղ ինչ որ բան կար, ես քեզ կգտնեմ, կուղարկեմ, դա էլ ուսումնասիրի, տենց մինի կուրսեր ենք անցնում, հա։ Այս հաղորդումների ընթացքում օրինակ ինչ որ բացահայտումներ կան նորագույն պատմությունից, որ չգիտեիք եւ ձեր համար շատ այսպես հետաքրքիր է եղել կամ իրոք բացահայտում է եղել կամ ձեր համար դիրքորոշում է փոխել աշխարհայացքի վրա է ազդել։ Այդպես որ աշխարհայացքի վրա ազդի չէ, որովհետև քիչ թե շատ երբ որ լրագրության մեջ ես դու սկսում ես արդեն տեսնել քաղաքական գործիչներին, հասկանալ ով ինչ ուղղվածություն է, ինչ կարծիք ունի եւ այլն, բայց երբ որ սկսում ես արդեն խորը ուսումնասիրել են անցյալի դրվագները, թե ինչ են տեղի ունեցել տարբեր քաղաքական գործիչներ, ինչ ռեակցիա են տվել դրանց, դրանք արդեն հետաքրքիր ինսայթներ են, որոնք որ ինչ որ ձևով ազդում են քո կարծիքի վրա ու հիմք են հանդիսանում, որ դու հետագայում արդեն հենց ընտրությունների ժամանակ որոշես թե ում ես դու ընտրելու։ Երբ որ այս հաղորդումը պետք է սկսեր, ամենից ոչ թե պետք է սկսեր, այլ քննարկվում էր ինչ անել, որ ընտրությունների հետ կապված ինչ որ հաղորդում ունենանք, այտենց ընդհանուր ուզում եմ ասել կլոր սեղան, բայց մենակ քառակուսի սեղան է։ Քառակուսի սեղանի շուրջ քննարկումը ընթացավ դեպի այն, որ պետք է սկսել հաղորդում հենց վարչապետի տեխնացուների հետ, որ մեր սերնդին հասկացնենք, որովհետև ես էլ չգիտեի ոնց ում եմ ընտրելու, ես մինչև հիմա չգիտեմ ում եմ ընտրելու, ու երբ որ կա ինչ-որ մի հատ հաղորդում, որը քեզ կարա ամբողջությամբ սենց իր սկզբից մինչև վերջ բացատրի այդ մարդու մասին, կամ ոչ թե բացատրի, այլ փորձի տեղեկացնել, դա շատ օգտակար է ու ինձ թվում է մեր սերնդակիցների համար լավ է։ Կարող է հիմա չեն նայում օրինակ, բայց ընտրություններից առաջ որոշեն, որ պետք է տենց նայեն, արագ կուրս դառնա իրենց համար ու իրենց որոշումը կայացնեն։ Ոնց որ հարցազրույցները անում եք ձեզանից ավելի տարիքով մարդկանց հետ, ավելի փորձառուների հետ, շատ ավելի փորձառու լրագրողներին հարցազրույց տված մարդկանց հետ ես որ նայում եմ, ինչ որ տեղից զգում եմ, որ փորձում են ընթացքում իրենց հեղինակությամբ ճնշել ձեզ, այդպեսի բան կա, եւ ոնց եք դրան դիմադրում, եթե կա։ Ինձ թվում է կա, հա, որովհետեւ ինչքան էլ որ մենք այդ մարդկանց կենսագրություն ուսումնասիրում ենք, արդեն գիտենք իրենք ինչ տեսակի մարդիկ են, բայց ամեն դեպքում ոնց որ տարիքն իրեն ասում ու շատ եղել են քաղաքական գործիչներ, ովքեր եկել են մեր հետ երեխեքով են խոսեցել կամ չգիտեմ, փորձել են սենց մեր հարցին շրջանցել ինչ-որ ուրիշ պատասխանեն, չեմ ասի, որ շատ լավ է մեր մոտ ստացվում այդ շրջանցումներից հետ բերել եւ այլն, մենք նաեւ ընդհատելու խնդիր ունենք, այդ ֆիդբեքն էլ անընդհատ գալիս, որ շատ երկար են խոսում ու այդ ընդհատումը չի լինում, շատ են ծավալվում, բայց ինձ թվում է իմ ու Արենի մոտ գնալով ավելի լավ է սկսում ստացվել այդ մեր կերպարը հաստատուն կերպով ներկայացնելը, որ ոնց որ մենք ենք հարցազրույցը վարում, մեր խաղի կանոններն են ու պետք է ոնց որ այդ կանոններով խաղաք։ Այսինքն մեր դաշտն է։ Հա։ Որովհետև ասենք ասում են դե դուք այդ չեք հիշի, որովհետև դեռ չէիք ծնվել։ Այդպեսի։ Հետո մենք ոնց որ դա բոտ սարքեցինք, որ օրինակ ասում ենք, դե օրինակ մենք այդ ժամանակ չկայինք, բայց ինձ բան ա եղել։ Ընդհանրապես կարծում եք, որ տեսնում եմ, որ անում եք այդ գործը, բայց լրագրության այս ֆորմատի միջոցով մարդկանց ակտիվացնել
քաղաքականությամբ հետաքրքրվելու եւ ընտրությունների մասնակցելու հնարավորություն, կամ լրագրությունը կարող է այդ տեսակի ազդեցիկ լինել։ Կարող է եւ ազդեցիկ է, բայց շատ կարեւոր է, որ լրագրության մեջ լինես անաչառ լրագրող ու ներկայացնես բոլոր կողմերին, հայաստանյան մեդիայում դա քիչ հանդիպող բան է, բայց մենք փորձում ենք այդ բոլոր կողմերից ներկայացնել, որպեսզի հանրությանը չմանիպուլացնենք, չմոլորեցնենք ու ոչ թե ազդենք իրենց կարծիքի վրա, այլ օգնենք, որ իրենք ձևավորեն կարծիք։ Իմ շրջապատում մարդիկ կան, որ ձեզ անընդհատ դիտում են, ձեր հավատարիմ հետևորդներն են, եւ որ խոսում ենք, մտածում են, թե եւ գուշակում են, թե ով կլինի, եւ սպասում են ոնց որ ավելի, ասես, չգիտեմ, ավելի մեծ կենսագրություն ունեցող, պաշտոն զբաղեցնող, նախկինում մեծ պաշտոն զբաղեցրած մարդկանց կունենաք հյուրեր կարող են բացահայտել ձեր պլանները ապագա, թե չէ։ Ապագա պլանները չեմ կարող բացահայտել, որովհետեւ հստակ չի համել ոնց որ միջև հաղորդումը գնա հաստատ նոր մարդիկ էլ կավելանան ու քանի որ հստակ չի նաև թե քանի հոգու դեռ կկանչենք ոնց որ չեմ կարող հստակ ինչ որ բան ասել բայց շատ հետաքրքիր է որ գուշակություններ են անում որովհետև մեր մոտ հիմնականում կոմենտները որ կարդում ենք ոչ թե գուշակություններ են անում այլ ասենց գրում են այս ինչ մարդուն կանչեք ինչ մարդուն կանչեք եւ պարտավորված եք զգում Չէ, այդքան։ Մենք հերթով կանչում ենք էլի, ովքեր որ հայտարարում են, որ վարչապետի տեխնացու են, արդեն մեր պրոդյուսերը սկսում է իրենց հետ խոսել, որ գան հարցազրույցի։ Որովհետև ինչքան ես եմ հիշում, 10 հաղորդումներ նախատեսվեց, գուցե ավելի շատ լինի, ճիշտ եմ ասում։ 12 հաղորդում է նախատեսված, որից առաջինը եղել է Պետրոս Ղազարյանի հետ որպես զրոյական հաղորդում, այսինքն փորձի փոխանակում ավելի շատ։ 11 տեխնացուի հետ հարցազրույցները արվելու են, որից հետո եթե տեսնենք, որ էլի տեխնացուներ կան, իրենց հետ էլ հարցազրույցներ արվելու, մինչև որ այս նախընտրական շրջանը վերջանա ու հետագայում արդեն պլաններ կան հաղորդումը շարունակել այլ ֆորմատով, որը որ հիմա քննարկումների փուլում է։ Լավ, ձեզ դուք մաղթում եմ մինչև հաղորդումների վերջը որոշել թե ում եք ընտրելու, որովհետև ես օրինակ չեմ կարողանում։ Շնորհակալություն։ Մաղթում եմ, որ մեր հաղորդումը ձեզ օգնի դուք էլ որոշեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։